Հետևաբար կադրը ոնց հաջորդ խնդիրն էլ կա։ Եթե մեր դպրոցների 70%-ը ավերված վիճակում է հանրապետության, կառավարությունում կներեք լավ կադրը ինչի պետք է գա աշխատի, դուք ինչի պետք է գա կառավարությունում աշխատեք։ Դուք կգաք կառավարությունում 200,000 դրամով կաշխատեք, եկեք, բոլորիդ հրավիրում եմ։ Ոչ մեկը չեք գա, չէ՞, նույնիսկ հա տենց որ առաջարկ անեմ ձեզ կժողտակներ։ Ինքը կներեք, հոբ ինքը մեր քաղաքական գործունեության շատ վաղուցման մասնակից է, շատ երկար, հա? Իհարկե չէր գա։ Կարող է մի հատ sense խիստ քայլ անենք ու այդ քայլին գնանք ու վերանայենք պետական ապարատի։ Հիմի դրան նախագիծը կա, ես ձեզ անկեղծ ասեմ, գիտեք ինչքան քննարկում ենք այդ որոշումը, որը մենք մեր մեջ կայացրել ենք, բայց ինչի չենք բարձրաձայնում այդ որոշման մասին, ասեմ ինչի չենք բարձրաձայնում, վախենում ենք, որովհետև նոր առիթ ենք տալու, որ ասենք Հայաստանի ակտիվ հանրության 97%-ը իր իմացած բոլոր հայհոյանքները ուղղի մեր հասցեին, վախենում ենք։ Մտածում ենք, հիմա այդ բոլոր սխեմաները կան, պատրաստ են, հիմա որոշումները կայացված են, հիմա ես հանձնարարել եմ, որ մենք հանրային կոմունիկացիա ռազմավարություն մտածենք, թե ոնց անենք, որ հայհոյանքները ճիշտ կառավարենք։ Կարող խնդիրը ինժեներներից դեպի։ Հա? Ինժեներների հետ համատեղ են խնդիրացել։ Այդ էլ հաջորդ բանն է, որ պաշտոնական ձևակերպումը հետևյալն է, որ պետական հատվածում աշխատանքը մրցունակ չի մասնավոր հատվածում աշխատանքի հետ։ Բոլոր լավ մասնագետները դուք գիտեք որտեղ են, ու իրանց մենք խնդրենք աղաչել, քչերը, հա, նրանք ովքեր այդ բանը գաղափարական պատրաստվածությունը երբ որ ասում է, դա, հա, գաղափարական պատրաստվածությունն է, ինչ որ մի ժամանակից հետո մարդը կասի լավ, հա, օքեյ, գնամ 2 տարի հլտենամ ինչքան կձգեմ աշխատեմ, կձգեմ թե չէ, Մի հատ եւ համեցեք։